Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի N զորամասում Հայաստանի Հանրապետության օրհներգի հնչյունների ներքո մեկնարկեց նորակոչիկների երդման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառմանը ներկայ էին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն Անդրանիկ Սիմոնյանը, տնօրենի տեղակալներ Արամ Հակոբյանը եւ Դավիթ Սանամյանը, սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Գարիկ Մուրադյանը եւ այլ պաշտոնատար անձինք։ Զորամասի շարահրապարակում մարտական դրոշի ներքո տեղի ունեցավ խորհրդանշական միջոցառման հիմնական արարողակարգային հատվածը՝ երդման հանդիսավոր արարողությունը։ Նորակոչիկ զինծառայողները երդվեցին, որ լինելու են Հայաստանի Հանրապետության պետական սահմանի անձեռնմխելիության եւ անառիկության երաշխավորը, միաժամանակ վստահեցնելով, որ արդարացնելու են իրենց հետ կապված բոլոր հույսերն ու սպասումները։ Հիշարժան օրվա կապակցությամբ նորակոչիկներին շնորհավորեց Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն Անդրանիկ Սիմոնյանը, այնուհետև ելույթի խոսքով հանդես եկավ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատարը։ Երդման արարողության կապակցությամբ ծնողների անունից նորակոչիկներին շնորհավորեց ծնող Նոնա Հակոբյանը։ Նորակոչիկները կատարեցին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի օրհներգը, եւ երդման հանդիսավոր արարողությունը եզրափակվեց նվագախմբի ուղեկցությամբ նորակոչիկների շարային քայլերթով։ Հանդիսավոր արարողության ավարտին սահմանապահ զորքերի ժամկետային զինծառայողները ցուցադրեցին հատուկ մարտավարական եւ ձեռնամարտի հնարքներ, իսկ կինոլոգիական կենտրոնը ծառայողական շներով վարժաձևեր։ Այցի ավարտին ազգային անվտանգության ծառայության տնօրենը շրջայց կատարեց զորամասում, ծանոթացավ զինծառայողների կենցաղային եւ ծառայողական պայմաններին, սպառազինության եւ նյութատեխնիկական միջոցներին։